1991 թվականի սեպտեմբերի 21-ի անկախության հանրաքվեից ի վեր Հայաստանն անցել է բազում փորձությունների միջով. Պատերազմներ, հազարավոր զոհեր, շրջափակում, տնտեսական և քաղաքական ճգնաժամեր արտագաղթ։ Հայաստանի Հանրապետության անկախության 33-րդ տարեդարձի արդիվ շնորհավորական ուղերձում նշել է Հայաստանի վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը պարզաբանել է, որ հենց այս ամենի հետևանքով մենք ավելի առարկայորեն հասկացանք, որ հանրաքվեի դրված հարցը պատասխանի կարիք ունի ամեն օր։ Եվ այդ հարցին մենք պետք է պատասխանենք ոչ միայն ընտրական տեղամասերում քվեաթերթիկի վրա նշում անելով, այլև մեր վարքով, բարքով ու գործունեությամբ։ Հայաստանի Հանրապետության կառավարության գործունեության առանցքն ու նպատակը 1991 թվականի հանրաքվեի դրված հարցին ամենօր գործնականորեն այո պատասխանելն է, եւ պիտի գոհունակությամբ արձանագրեմ, որ մեր երկրի անկախության մակարդակը օր-օրի աճում է ժողովրդավարության բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականության շնորհիվ։ Երկրի ղեկավարի խոսքով 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխությունից ի վեր բոլոր որոշումների ուղենիշը եղել եւ շարունակում է մնալ անկախությունը, պետականությունը, ժողովրդավարությունը, այդ հասկացությունների կենտրոնացումը եւ առարկայացումը միջազգային կանոնների հիման վրա։ Փաշինյանը ընդգծել է, որ այս գործընթացում թույլ են տվել սխալներ ունեցել ձախողումներ, բայց 2020 թվականին անկախության կորստի եզրին հասնելով իրական Հայաստանի ռազմավարությամբ ստացել են մեր պետության հարատեվության տեսական թեզը, գործնական ռիլսերի վրա դնելով իրական հնարավոր Երեկ էլ, այսօր էլ վաղն էլ անկախության հանրաքվե է, ամեն օր անկախության հանրաքվե է և մեզնից յուրաքանչյուրն իր ընտրությունն անում է ամեն օր, նշել է վարչապետը։ Հանրաքվեի դրված հարցին ամեն օր պատասխանում է օրենքով սահմանված հարկեր վճարող և հարկեր թաքցնող յուրաքանչյուր ոք, ազնվորեն գործող և կաշարկ վերցնող յուրաքանչյուր պաշտոնյա, աշխատող և աշխատանքին քամահրանքով վերաբերվող ամեն անհատ, օրենքը հարգող և օրենքի խախտումը ինքնահաստատման միջոց համարող ցանկացած մարդ։ Ներողություն եմ խնդրում բոլոր այն ակնհայտ և հնարավոր սխալների համար, որ գործել ենք և մեր մեջ ասած, դեռ կշարունակենք գործել, որովհետև մարդը սխալական է, ուղերձում նշել է Նիկոլ Փաշինյանը։ Կարևոր է ոչ մի րոպե, ոչ մի վայրկյան տեսադաշտից բաց չթողնել առանցքային նպատակը, անկախությունը, պետականությունը, Հայաստանի Հանրապետությունը, որպես իր միջազգայինորեն ճանաչված 29743 քառակուսի կիլոմետր տարածքում սեփական քաղաքացիների անվտանգությունը, ազատությունը, բարեկեցությունը ապահովելու հարթակ ու մեխանիզմ։ Վարչապետը Facebook-յան էջում ցուցադրել է այն քվեաթերթիկը, որով 33 տարի առաջ քաղաքացիները այո ասացին անկախությանը։ Քվեաթերթիկի միջոցով կատարել են իրենց ընտրությունը, պատասխանելով հարցին, համաձայն եք, որ Հայաստանի Հանրապետությունը լինի անկախ ժողովրդավարական պետություն ԽՍՀՄ կազմից դուրս։ Այո, իհարկե այո։ Մեր երիտասարդ հանրապետությունը 3 տասնամյակում հաղթահարեց ծանր փորձություններ, երբեմն նաև անասելի ջանքերով, որովհետև նոր անկախ պետականությունը հակադրված էր գրեթե միաժամանակ բախվել պատերազմի, տնտեսական ճգնաժամի, պետական կառավարման համակարգի արմատական վերափոխումների մարտահրավերներին։ Շնորհավորական ուղերձում նշել է հանրապետության նախագահը։ Վահագն Խաչատուրյանը վստահություն է հայտնել, որ մեր քաղաքացիների հավաքական ջանքով կկերտվի մեր երազանքների Հայաստանը։ Բոլորիս համար անկախությունը ոչ թե բարեհունջ գաղափար կամ ինքնանպատակ է, այլ շարունակական շարժում, պայքար սեփական կամքով մեր ճակատագիրը կերտելու, մեր հայրենիքի ու պետության ձևն ու բնույթը ինքնուրույն որոշելու համար, որի վերջնական նպատակը ազատ, պատասխանատու, անընդհատ զարգացող և արարող մարդն ու քաղաքացին է։ Այսօր, ինչպես և 33 տարի առաջ, մեր պետության մարտահրավերները նվազ չեն, բայց անցած տասնամյակները վկայում են նաև, որ ցանկացած խոչընդոտ հաղթահարելի է միասնականությամբ, համերաշխությամբ ու վճռականությամբ։ Անկախության օրը յուրաքանչյուր հայ մարդու և Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար թերևս ամենակարևոր տոնն է։ Ամեն նպատակ, ամեն իղծ, ամեն երազանք և ուժ այս օրերին պետք է կենտրոնացնենք մեր անկախ պետության համար։ Շնորհավորական ուղերձում նշել է ազգային ժողովի նախագահը։ Ալեն Սիմոնյանի խոսքով այն արաքսի հունով գծված հայկական լեռներով ամրացած նուրբ գեղադեմ հայհու ուրվագծով ֆիքսված Հայաստանի Հանրապետությունն է։ Սա է մեր տունը, որի պահպանման, զարգացման, ուժեղացման ու շենացման համար մենք չխնայելով ոչ մի ջանք պետք է ամենօր ապրենք։ Սա է մեր ժառանգությունը, սա է մեր հայտարարությունը աշխարհին, սա է այն մայր Հայաստանը, որի համար մենք ապրում ենք և պետք է ապրենք։ Մեր անկախությունը գոյության, ինքնության կռիվ էր ու նրա ամենաթանկ զավակը բանակը դարձավ պետության ինքնիշխանության ու ժողովրդի անվտանգության երաշխավորը։ Շնորհավորական ուղերձում նշել է պաշտպանության նախարարը։
Այսօր մեր ժողովուրդը ավելի մեծ նվիրումով, հավատով ու հաստատակամությամբ է ամրացնում իր անկախ պետականության հիմքերը, շարունակում իր ընթացքը ազատության, ժողովրդավարության, ինքնիշխանության ճանապարով, կառուցում պաշտպանված, բարեկեցիկ, ուժեղ և արդար երկիր, որտեղ առանցքային դերակատարը սեփական իրավունքներն ու պարտականությունները գիտակցող, եռանդուն, աշխատող արարող, առաջընթացի գաղափարներով լի, սեփական երկրի ապագայի հանդեպ լավատեսությամբ տոգորված, սեփական երկիրը կառուցելու և պաշտպանելու պատ Սուրեն Պապիկյանի մաղթանքն է, անկախ պետականաշինության դժվարին ճանապարհն այսուհետև անցնենք ավելի միասնական, համերաշխ, նվիրումով և խանդավառ։ Անի Օհանյան, Լուրեր։